200,000 դրամ։ Երևան Սիթիի խանութների ցանցը շարունակաբար ընդլայնում է իր գործունեությունն ու անակնկալների շարքը Շիրակի մարզում կազմակերպելով խոշոր գովազդային խաղարկություն, որին մասնակցելու հնարավորություն ունեցել են բոլոր այն գնորդները, ովքեր վերջին մեկ ամսվա ընթացքում գնումներ են կատարել Գյումրիում գործող Երևան Սիթիի 4 մասնաճյուղերից։ 00 12 610 1 միլիոն դրամ Երևան Սիթի կողմից։ Խաղարկության շահողներն ընտրվել են պատահականության սկզբունքով։ Արդյունքում 26 շահողներ տուն են վերադարձել 100,000, 500,000 և նույնիսկ 1 միլիոն դրամի շահումներով։ Խաղարկության միլիոնատերը Հայկուհի Մկրտչյանն էր։ Ամեն ինչ արդար էր, ուղղակի գնումներ էինք կատարել, կտրոնները վերցրել էինք ու շահել ենք։ Այս խաղարկությունը ոչ միայն վերածվեց տոնի, այլև վերհաստատեց Երևան Սիթիի բարձր վարկանիշը Գյումրիում։ Առաջին անգամ էի մասնակցում խաղարկությանը և միանգամից շահեցի։ Շատ լավն է մատչելի գներով, մանավանդ որ կուտակային միավորների հնարավորություն կա, տարբերվում է Գյումրվա բոլոր խանութներից, կարելի այսպես ասել, ու արդար էր, շահեցի, շնորհակալություն։ Դուք շահել եք 100,000 դրամ։ Շատ շնորհակալ եմ Երևան Սիթիի մասնաճյուղներից, օգտվել ենք ու օգտվելու ենք, շնորհակալություն։ Վարդանանց հրապարակը լեփլեցուն էր մարդկանցով, մինչև խաղարկության մեկնարկը մարզի բնակիչները կարող էին օգտվել համեղ հյուրասիրությունից Երևան Սիթիի գործընկեր կազմակերպությունների մասնակցությամբ, իսկ երաժշտական ծրագրերը, ելույթները և անակնկալները ստեղծեցին իսկական տոնական մթնոլորտ։ Ամփոփեցինք մեր վիճակախաղը, որը որ մեկնարկել էր նախորդ ամսվանից։ 26 հաջողակ գյումրեցիներ շահեցին դրամական մրցանակներ, ինչպես նաև ունեինք բեմական գեղեցիկ մաս, հրավիրված երաժիշտներ, երգիչներ, երեխաների կողմից սիրված Կարո Արումյանը, Գարիկ Սոնան, կազմակերպվել էր նաև բավական մեծ մասշտաբի հյուրասիրություն, բոլորը վայելեցին։ Երևան Սիթիի ներկայացուցիչները նշում են, որ նման գովազդային խաղարկությունները կրելու են շարունակական բնույթ և հետագայում էլ կկազմակերպվեն, վերածվելով ավանդույթի։ Այս մոտեցումը ոչ միայն ամրապնդում է ընկերության կապը համայնքների հետ, այլև ավելի մոտ է գտնվում սպառողին։ Նման միջոցառումները հուսով ենք կլինեն շարունակական, ևս մեկ անգամ առիթից օգտվելով շնորհակալությունս հայտնեմ գյումրեցիներին, Շիրակի մարզի բնակիչներին Երևան Սիթին նախընտրելու համար։ Երևան Սիթիի Գյումրու մասնաճյուղերը շարունակում են իրենց գործունեությունը, ապահովելով որակյալ սպասարկում և լայն ապրանքային տեսականի, արժանանալով սպառողների վստահությանը։ Շնորհակալ եմ անչափ։ Աստղիկ Խաչատրյան, այսօր։